Այսօր երկրում արձանագրվել է վարակման 742 նոր դեպք։ Այստեղից Թբիլիսիում արձանագրվել է 285 դեպք, Աջարյայում 40, Իմերեթիում 119, Քվեմոքարտլիում 23, Շիդաքարտլիում 23, Գուրիայում 16, Սամեգրելոզե Մոսֆանեթիում 79, Կախեթիում 49, Մցխեթամթիանեթիում 6, Սամցխեջավախեթիում 10, Ռաջալեչկումիում և Քվեմոսֆանեթիում 1 դեպք։ Ցավոք, վերջին 24 ժամում արձանագրվել է կորոնավիրուսից մահվան 21 նոր դեպք։ Համավարակի տարածումից առ այսօր վարակից ընդհանուր առմամբ մահացել է 3148 անձ։ Վերջին 14 օրվա ընթացքում դրականության ցուցանիշը կազմում է 5.8%, այս մասին միջգերատեսչական համակարգող խորհրդի նիստից հետո կայացած ճեպազրույցի ժամանակ հայտարարել է հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավար Ամիրան Գամրելիձեն։ Այսօր Վրաստանում ունենք 669 նոր դեպք, որոնք բացահայտվել են կատարված 19311 թեստից։ Այսպես կոչված դրականության ցուցանիշը, որը հաճախ է լսվում վերջին օրերին, այսօր ամենացածրն է այս վերջին 3 ամիսների ընթացքում՝ 3.5%. Վերջին 7 օրվա ընթացքում մենք ունենք 4.7%, վերջին 14 օրվա ընթացքում 5.8%. Դուք գիտեք, որ վերջին 14 և 7 օրերին մենք հատուկ ուշադրություն ենք դարձնում կայունացման տեսանկյունից։ Հունվարին այն հիմնականում 8% է, իսկ վերջին 30 օրվա դրականության ցուցանիշը 8.4%։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավարը նաև այլ հայտարարություն է արել։ Նա ասել է, որ չնայած կորոնավիրուսի նոր դեպքերի կրճատմանը, հանդարտվելու հիմք չկա։ Նրա խոսքով Վրաստանում վարակը դեռ ակտիվ շրջանառման մեջ է։ Մենք գագաթնակետն անցել ենք, հասանք նոյեմբերի վերջին և դեկտեմբերի առաջին շաբաթում, և այդ ժամանակվանից ի վեր նոր դեպքերի թիվը անընդհատ նվազում է։ Այնուամենայնիվ, այսօրվա դեպքերի քանակը 1143 բավականին բարձր է։ Չնայած իրավիճակը կայունանում է, դա մեզ հանդարտվելու առիթ չի տալիս, քանի որ վարակը դեռ շրջանառվում է երկրում, հայտարարել է Գամրելիձեն։ Վրաստանի կառավարությունը չի նախատեսում փետրվարի 15-ից շուտ վերաբացել շուկաները, երկրում համաճարակային իրավիճակը հուսադրող է։ Եթե այս տեմպը պահպանվի, ապա խոսքը բացվի շուկաների բացման մասին։ Հնարավոր է վերանայվել ուսուցման պրոցեսի ու հանրային տրանսպորտի հետ կապված ժամկետները նաև։ Ժամկետից շուտ կբացվեն խոշոր առևտրի կենտրոնները։ Ըստ կառավարության, այստեղ հաճախորդների հոսքն ավելի նվազ է, իսկ անվտանգության կանոնները խստորեն պահպանվում են։ Իսկ ահա, շուկաների վերաբացման դեպքում աշխատակիցների 20%-ը պետք է PCR թեստ անձնի երկու շաբաթը մեկ։ Առողջապահության նախարարության հատուկ հարթակում մինչև մարտի 1-ը գրանցվելու դեպքում թեստավորումն անվճար կլինի։ Ովքեր են գտնվում COVID-19-ով վարակվելու վտանգի տակ։ Այս հարցը թերևս կորոնավարակի տարածման օրվանից ի վեր բավականին հաճախ հանդիպող հարցերից է։ Իհարկե, վարակը բոլորիս համար է վտանգավոր, սակայն գոյություն ունի վտանգի գոտի։ Այսօր փորձեցինք պարզել, թե ովքեր են գտնվում հետևյալ վտանգային գոտում։ Բժշկությունը հաստատում է, ես ինչ կարող եմ ասել այդ մասին։ Եթե հաստատում են, եթե ինքը ուրեմն իրականություն կա, իրականությունը տալիս են մահվան թվերը, հաճախակիցի ամեն օր նայում են, սարսափելի իրավիճակ, եթե կորոնավիրուս չեղնի, երբ բոլոր երկրները կգանին ճգնաժամի առաջ, իհարկե ոչ չեն կանգնի, մարդիկ ինչպես ասած կալանավորված են իրենց նեղ շրջակ պատում, չեն կարողանում ոչ չարժվել, ոչինչ անել։ Այդ կան ես կարող եմ ասել։ Այսինքն տեղեկացված եք կորոնավարակի մասին։ Անպայման, անպայման, ոչ թե հիմա եմ տեղեկացված, այլ վաղուց տեղեկացված եմ, գիտեմ, որ կա։ Գիտեք, ովքեր են գտնվում ռիսկային գոտում։ Գիտեմ, որ բարձր տարիքում ունի, քրոնիկական հիվանդություններ ունի, բոլորը գտնվում են ռիսկային տարիքում, այդ մարդիկ են գտնվում, իսկ երիտասարդները կարող է այնքան հեշտությամբ տանեն, որ նույնիսկ իրենք էլ չզգան, թե կորոնավիրուսը վարակվել են, թե չեն վարակվել, բայց կարող են շրջապատին վարակել կորոնավիրուսը, բայց իրենք չգիտեն, որ վարակված են։ Դուք ինչպես հասկացա, մեծ ասակեք և գտնվում եք ռիսկային գոտում։ Ռիսկային գոտում եմ։ Այսինքն պետք է ավելի խիստ պաշտպանվեք։ Ճիշտ ասած, տանից դուրս չեմ գալիս, ինչպես ասած, տան մեջ մեկ ուսացված հերսատեսությամբ, կամպուտրով,
Միկե գրքով եմ զբաղում, ուրիշ ոչ մի բանով չեմ զբաղվում։ Վերա ունի, վերա ապխել քելեքտին Բալդանով կացին ունի։ Էշ բամա չունի։ Խոլո խոլումուշ դունը կեզդ գինիկ հույսով։ Դա լավ գել ջամփան բան անգախ գերթան բանեմ գինիդ։ Հա խերոնի դիա ես ասերդային հիվանդ եմ, բայց թե ի՞նչ դին ես։ Այսինքն դուք էլ եք գտնում ռիսկային գոտում։ Հա, ես հա, անտեղ երեքովս պետտիմ կե։ Ամիսը 80 լարուտ եղի խեմին, բայց չի դեմ ուրդիստի խեմին։ Այսինքն մի բանը ունիք, ծախին կետիկա մի երկու ամիս խեմեցինք, էդի։ Մեր շրջանի բնակիչները, ինչպես պարզ դարձավ, բավականին տեղեկացված են կորոնավարակի մասին։ Հարցին, թե ովքեր են գտնվում կորոնավարակային վտանգավոր գոտում, խոսեց նաև Նինոց Մինդայի շրջանային հիվանդանոցի մենեջեր Նատո Իրեմածեն, ով առիթից օգտվելով կոչ արեց եւս մեկ անգամ բնակիչներին կասկածի դեպքում դիմել համապատասխան բուժ ծառայության։ Նա գրոպի ռիսկեն ակասնանում заходят старые люди возрастом, кто есть, и медработники, это само собой. Кто много контактов имеет с пациентом, то и заходит группа в риске. Потому и наши врачи, почти медработники, все заболели. У нас ковид-тесты всегда были, нехватка никогда не была, за это наш ЦОЗ очень всегда комфортно с ним работать, у них что мы хотим, и вакцины, и тесты всегда есть, сколько мы требуем, они дают, специально требовательные бумага отправляем, и они передают нас, потом мы за это все отчеты делаем государству, сколько потратили и сколько использовали специальные портал есть медицинский, где мы все это регистрируем. И у нас тесты всегда были, всегда делаем, никогда никого не отказались. Но в ноябре, например, когда наши врачи заболели, 3 дня было, когда мы не могли принять пациенту. Но там чуть-чуть недоразумение было, но люди тоже не понимают, что врач тоже человек, и можно заболеть. Может заболеть, и 3 дня мы не принимали пациентов. После этого наша компания 10 дней отправила один реаниматолога, который помогал нам. Потом остальные врачи включились, и в данный момент все на своем месте и стараемся помочь людям. Այսպիսով ռիսկային գոտում են գտնվում անձինք, ովքեր ապրում կամ ճանապարհորդում են COVID-19-ի բարձր տարածման գոտում, անձինք, ովքեր սեր շփման մեջ են գտնվում պարակված անձանց հետ։ Առկա տեղեկատվության բարձր վտանգի տակ են գտնվում նաև տարեց և հարակից քրոնիկական հիվանդություններ, օրինակ՝ շաքարախտ, սրտանոթային և շնչառական հիվանդություններ ունեցող անձինք, սակայն անկախ ամենից հետևել բոլոր կանոններին դա բոլորի սպարտականությունն է։